ਦੁੱਖ ਆਸਾਂ ਮੈਂ ਕਰਤੀ ਕਾਰਵਾਰ ਸੋ ਮੇਰਾ ਦਾਤਾ ਆਸ਼ਰਾ ਮੇਰਾ ਬੈ ਯੇ ਕਾਰਵਾਰ ਸੰ ਕੋ ਕੋਈ ਸੇ ਪਾਤਸਤਾ ਕੰਮ ਜੈਸ ਦਾਸ਼ਾ ਤੇ ਪਾਤਸਤਾ ਕੰਮ ਤੇ ਇਸ਼ਾਨ ਆਸਾਂ ਮੈਂ ਦੁੱਖ ਹੈ ਲਾਸ ਮੈਂ ਖਮਾ ਮੰਗ ਰਿਹਾ ਇਸੇ ਤਸੀ ਜਾਂ ਕੇ ਪਾਤਸਤਾ ਕੰਮ ਜੈਸ ਦਾਸ਼ਾ ਤੇ ਪਾਤਸਤਾ ਕੰਮ ਜੈਸ ਦਾਸ਼ਾ ਤੇ ਪਾਤਸਤਾ ਕੰਮ Տեսեք, մենք հայտարարել ենք դեր նախընտրական փուլում, որ անցյալից, եթե մենք ինչ-որ դաս ենք քաղել, այդ դասերից մեկ եղել է այն, որ մենք այլևս որևէ կոալիցիայի, որևէ համագործակցության մեջ չենք մտնի, որտեղ առանց մեզ կարող են որոշումներ կայացնել։ Սա պահպանելու ենք որպես սկզբունք։ Մենք տեսել ենք, որ երբ որ դա չենք պահպանում, մեր առաջ քաշած խնդիրները թերի են լուծվում, կիսատ-պռատ են լուծվում։ Ստանձնում ես պատասխանատվություն, գին ես վճարում քո վարկանիշի հետ կապված, բայց քո ուզած չափով, քո հետապնդած ծրագրերին համապատասխան լուծումների չես հասնում, ամբողջությամբ այնպես, ինչպես դու ես մտածում։ Դրա համար մենք այլևս չենք կազմում որևէ մի համագործակցության դաշինք լինի, կոալիցիա լինի, որտեղ առանց մեզ կարող են որոշումներ կայացվել։ Սա հստակ է։